Վերջին տարիներին Գուգարաթեմու ուխտագնացության և հոգեկան հաղորդության սրբազան վայրը Սուրբ Հովան Օձնեթու Շիրիմը, որը գտնվում է Արդևի գյուղի մոտակայքում։ Սուրբ Հովանես իմաստասեր Օձնեթի կաթողիկոսը լուսավորչի գահին ծառայել է 717 թվականից 728 թվականները և լինելով եկեղեցական քաղաքական գործիչ իր քաղաքական շրջանում ձեռք է բերել մեծ վաստակ և սրբի համբավ։ Մեծ է նրա ծառայությունը հայ ժողովրդի համար, թե որպես հոգևորական, թե որպես աստվածաշնչ ադաբան և քաղաքական գործերի գիտակ, թե որպես մատենագիր։ Բազմաթիվ են նաև նրա հետ կապված հրաշագործության փաստերը։ Այդ հրաշքները շարունակվել են նաև նրա մահից հետո նրա Շիրիմում ամփոփված նշխաների սքանչելի ճաճանչումներով։ Հայաստան աշխարհի շատ քիչ եկեղեցիներում են ամփոփված հայ սրբերի նշխարներ, և այդպիսի հոգևոր զրույցամ լեցուն մի վայր է Օձունի Սուրբ Աստվածատին եկեղեցին և Արդևի գյուղի Սուրբ Հովանես վանքը իր մատուռ դամբարանով, որ սիրելի են ուխտավորների համար։ 728 թվականին հայրապետական աթոռին նստեցնելով Դավիթ Արամունեցուն, Օձնեթի կաթողիկոսը առանձնանում և ճգնում է Արդևի գյուղի մոտ, ուր և կնքում է իր մահկանացուն, այստեղ էլ ամփոփում է նրա մարմին։ Ամեն տարի մեծ պահքի տնտեսի կիրակիին նախորդող շաբաթ օրը նշվում է Սուրբ Հովանես Օձնեթի կաթողիկոսի օրը, և ապրիլի 17-ին, երբ հիշատակվում է իմաստասեր կաթողիկոսի ննջման օրը, ուխտատեղին ընդունում է բազմաթիվ հավատացյալների։ Այս տարի, սակայն, ուխտավորների հոտ բազմությունը, ովքեր ոչ միայն Գուգարաթեմի ծուխերից էին, այլև ուխտավորներ այլ թեմերից և արտասահմանից։ Այսօր երեք նշանակալից իրադարձություն համընկել է քովքովի և մեկ օրվա մեջ խտացել։ Բոլորիս հայտնի է, որ այսօր ավակ հինգշաբթի է, և մեր Տերը Հիսուս Քրիստոս հաստատեց Սուրբ Հաղորդության խորհուրդը, այսինքն պատարագի կարգը հաստատեց, և այսօր երջանիկ պատահականությամբ նաև համընկեց Սուրբ Հովհան Օձնեթի հայրապետի մահվան, ննջման, այսինքն ուխտի օրը։ Եվ ապա ևս մի երրորդ պատմական նշանակություն պարունակող միջոցառում այն է, որ գիտեք, տեղադրվելու է նոր խաչը այս գեղեցիկ, այս հիասքանչ եկեղեցու գմբեթին, և ուստի այդ խաչի օծման արարողությունն է, որի համար մենք բոլորս ուխտավորաբար գտնվում ենք այս սրբազան տաճարում, և մեզ միացան մեր նախարարը և մարզպետը, խաչքավորը, և դուք բոլորս ձեր հովիվների հետ միասին Ալավերդի քաղաքից, Աղթալայից, Աղբատից, Վանաձորից, Սպիտակից, Ստեփանավանից, Տեսնեք Եվտաշիից, հովիվները բոլորն այստեղ են իրենց հոդի հետ միասին, որովհետև հաղորդությամբ մենք միանում ենք այս բոլոր սրբազան արարողություններին։ Աստված օրհնի մեզ ամենքիս, և մաղթենք, որ յուրաքանչյուր ով ինչ ուխտով եկել է այս սրբազան տաճարը, Աստված ձեր ուխտը ընդունելի անի և ձեզ արժանացնի բազում լավ ու խաղաղ բարի օրերի։ Այս պատմական օրը դառնա հավետ մեզ ուղեկցող մեր խաղաղ օրերի համար։ Օրհնյալ եղերու, իշ նորացու փոխուն, ես հայ խաղաղությամբ և Տեր Հիսուս եղիցին ձեզ ընտամենեսյանսըդ, ամեն։ Օդունի Սուրբ Աստվածատին եկեղեցում եկել էին ոչ միայն նորոգելու իրենց ուխտ առատված, այլև ներկա լինելու թերևս պատմական միրադարձության։ Օդունի Սուրբ Աստվածատին եկեղեցում հավարտսուրբ և անմահ պատարագի Ձեռամ Գուգարաթեմի առաջնորդ բարձրաշնորհ Ստեփու արքեպիսկոպոս Չուլջյանի օծվեց եկեղեցու խաչը։ Օրհնեցի օծի և սրբեցի քաղաքատն Աստվածային Սուրբ Նշանի։ 5-րդ դարի եկեղեցին, որտեղ ըստ ավանդության Թովմաս Առաքյալը պահել է Քրիստոսի բարուրաշորը,
1980-ական թվականներին կիսատ վերակառուցումից ի վեր չեր նորոգվել։ Շուտով սակայն ավարտին կմոտենան եկեղեցու հիմնանորոգման աշխատանքները նախաձեռնությամբ Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարության և Մայրաթորթուլ Պեչմիածնի ֆինանսավորմամբ Հովհան Օզնեթի հիմնադրամի հիմնադիր և հիմնական բարերար ծնունդով Օզնեթի մոսկվայաբնակ Մոսես Զավարյանի։ Ավարտ ուժման արարողության թեմակալ դրպազան առաջնորդը հայրական հորդորով դարձավ ուխտավորներին։ Շնորհավորում եմ սիրելի ուխտավորներ ձեզ բոլորիդ այս պատմական և հիշարժան օրվա արդիվ։ 6-րդ տարից ի վեր շարունակ այս եկեղեցին կանգուն է մնացել և օրհնել է մեր երկիրը։ Այժմ այս խաչերի տեղադրմամբ առավել Սուրբ Խաչը կդառնա տեսանելի ամենքի համար և կհանդիսանա փարոս բոլոր նրանց համար, ովքեր խավարի մեջ կմոլորվեն, ովքեր կմոլորվեն կորցնելով իրենց հավատքը, ճանապարհը, բարոյական նկարագիրը։ Սուրբ Խաչը կօգնի հատկապես մոլորված նրանց համար, ովքեր որ իրենց պատմական հիշողությունը կկորցնեն։ Եվ 6-րդ տարից եկող այս հիասքանչ տաճարը մեզանից շատ-շատերին մեծամեծ պատկամբներ է տալիս, ովքեր ենք եղել մենք, որտեղից ենք գալիս և դեպի ուր ենք գնում։ Մաղթում եմ, որ ոչ միայն այս տարածաշրջանի համար այս Սուրբ Օձյալ Խաչը օրհնություն բերի, այլև համայն Հայաստանի համար, համայն հայ ժողովրդի համար և աշխարհին խաղաղություն բերի։ Շնորհավորում եմ, աշտերդ լույս լինի։ Ուխտավորները համբուրեցին նորաօթ խաչը, որը եւ բարձրացվեց եկեղեցու գմբեթ։ Հետայնու ուխտավորները եղան օրվա կարևոր սրբավայրում՝ Սուրբ Հովհան Օզնեթի վանքի մատուռ դամբարանում, որտեղ առաջնորդությամբ թեմակալ առաջնորդի կատարվեց մասնավոր կարգ։ Այսօր մենք օծեցինք նաև եկեղեցու երկու խաչերը՝ հարավարևելյան զանգակատան խաչը, որ պատրաստել էին գյուղացի վարպետներ, Խարազյան Վալոդը և Բեժայան Սերյանն էին պատրաստել, և գլխավոր խաչը, որ պատրաստվել էր Հովհան Իմաստասեր Կաթողիկոս Օզնեցի հիմնադրամի միջոցներով մեր շինարարի կողմից, հրաշալի խաչ էր, տեսակ կոփացող խաչ, դարբնի կատարած չքնաղ աշխատանք, և այս խաչը նաև օծվեց, հիմա էլ դրվում է, և տեսակ ինչպիսի պատրաստություն էին տեսել տեղադրմանը, և շատ ուրախ ենք, որ մեր ժողովրդի մոտ հոգևոր վերազարթոնք կա։ Այս եկեղեցի Օձունի վերականգնումը իմ համար կարևոր է, ոչ միայն Օձունի համար, նաև հույս է տալիս մարդկանց, որ մեր խոնարհված բազմաթիվ վանքեր, եկեղեցիներ, որ այսօր խոնարհված վիճակում են, բոլորը պիտի հառնեն։ Եվ այսօր տեսնում ենք այդ ուղղությամբ տարվող աշխատանք։ Շնորհակալ ենք և բարերարներից, որոնք միջոցներ են հատկացնում եկեղեցու վերանորոգման համար, Մովսես Զավարյանից և մնացած բոլոր մարդկանցից, որոնք Օձունի վերականգնումը ուրախանում են, ոգևորում են։ Աստված թողորնի ձեզ էլ, որ լուսաբանում եք։ Ուզում եմ, որ այդ խաչը իր զորությամբ բոլորի երեխաներին պահապան լինի։ Այսօր իմ թոռնիկի ծնունդն է, թոռնուհուս, գոհարիկի թող գոհարին էլ պահապան լինի։ Իսկ մնացածը սենց խաչը կդնենք իր տեղն այսօր, երկու օր հետո դուք հնարավորություն կունենաք տեսնել Վեղարի գմբեթարդի և գմբեթի ամբողջ վեհությունը նոր խաչով հանդերձ։ Կապիտալ շինարարություն չի, որ սահմանես մի բան ու սկսես անես, վերջացնես, ընթացքում շատ հարցեր են առաջ գալիս, բոլոր հայերը, որ տենց լինեն, մեծ միջոցներ ունեցող մարդիկ, որ կարողանան ամեն մեկը մի հուշարձան վերականգնեն, ոնց որ ինքնավերականգնում, շատ եկեղեցիներ, շատ խոնարհված հուշարձաններ, նոր խաչեր կդրվեն և մեր հավատավոր ժողովուրդ հնարավորություն կունենա իր աղոթքը ասելու, ոչ թե նոր եկեղեցիներում, նոր, այլ այն եկեղեցիներում, որոնք դարերի ընթացքում արդեն սրբացել են։ Ուխտավորների օրը սակայն չավարտվեց միայն հիշյալ բարեպաշտական արարողություններին մասնակցելով, ավագ հինգշաբթի օրվա խորհրդին համապատասխան թեմի բոլոր եկեղեցիներում երեկոյան կատարվեց ոտնլվայի արարողություն, հիշատակ մեր փրկչի աշակերտների ոտքերը լվանալու և սիրո կարգի։ Դիվան Գուգարած թեմի։